լինելու ավելի սառը օգոստոս, քան մեր բազմամյա կլիմական ուրեմնատվյալների համաձայն օգոստոսն է, եւ տեղումների քանակը հանրապետության հյուսիսային շրջաններում կլինի նորմայի մոտ դրական շեղումով, Արարատյան դաշտում, Վայոց ձորում եւ Սյունիքում կլինի նորմայի սահմաններում։ Ամսվա ընթացքում Արարատյան դաշտում եւ մայրաքաղաքում հնարավոր է ջերմաշտանի բարձրացում մինչեւ 36 աստիճան եւ գիշերը ջերմաշտանի նվազում մինչեւ 12-13 աստիճան։ Ու չեն բացառվում առանձին օրեր, եւ Սյունիքի հովիտներում եւ Արարատյան դաշտի ցածրոտի հատվածներում օդի ջերմաշտանը բարձրանա մինչեւ 37 աստիճան, բայց դա կլինի ընդամենը 1-2 օր։ Ամսվա մյուս օրերին հիմնականում մայրաքաղաքում եւ Արարատյան դաշտում ջերմաշտանը կտատանվի 30-33-34 աստիճանի սահմաններում, լեռնային շրջաններում 20-25 սահմաններում։ Այս տարի այդ օդային հոսանքները հաստորեն իրենց տեղը զիջել են հյուսիսարևմուտքից, Սև ծովից ներթափանցող մթնոլորտային ցուրտ ճակատներին, որոնք հանրապետության տարածք հյուսիսարևմուտքից տեղափոխում են խոնավ և ցուրտ օդային զանգվածներ։ Դրա համար մենք պարբերաբար ունենում ենք ջերմաշտանի անկումներ և փորձարարտերներ հատկապես հանրապետության հյուսիսային դեպքում։ Իսկ առաջիկա օրերին, ուրեմն մինչև երկուսը սպասվում է առանձնատեղումների եղանակ երկրի ողջ տարածքում անտիցիկլոնային դաշտով պայմանավորված, իսկ երկուսին, երեքին արդեն հանրապետության հյուսիսային կեսում, այսինքն Շիրակում, Լոռիում, Տավուշում, Մարագածոտնի լեռներում, Պոտայքի լեռնային շրջաններում եւ Գեղարքունիքում գտիտվեն կարճատև անձրևներ եւ ամպրոպներ, հանրապետության հարավային կեսում տեղումների հավանականությունը դեռևս փոքր է։